Բարև ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ, բարի գալուստ Միլայի խոհանոց։ Այսօր ես ձեզ ցույց կտամ ինչպես պատրաստել համեղ մարինադ կամ ինչպես ժողովուրդն է ասում մոժոշ հավի տոտիկներից։ Վերցրել եմ տեղական մսամթերք, հատիկ-հատիկ լվացել, մաքրել եւ պատրաստել եմ։ Խորուրդ կտամ անպայման մոտ 2 ժամով հավի տոտերը դնել սառը հոսող ջրի տակ։ Այդպես դրանք հիմնովին մանրակրկտորեն են լվացվում եւ նաեւ լավ ջերմակում են։ Ահա այսպիսին են դառնում։ Իսկ հիմա պատրաստում ենք եռացող ջուր, որի մեջ պետք է լցնել հավի տոտերը։ Ինչու է անհրաժեշտ հավի տոտերը լցնել եռացող ջրի մեջ։ Բարեկամներ, այդպես միսը ջերմակ է լինում եւ համեղ է մնում։ Եթե մեզ հարկավոր լիներ արգանակը, ապա մենք միասին ջուրն ու հավի տոտերը կդնեինք միանգամից եռալու, բայց այսպես հավի տոտիկները սպիտակ են մնում եւ համեղ են ավելի։ Մեզ այս արգանակը հարկավոր չէ, որովհետեւ մենք այն թափելու ենք պարզապես։ Տոտերը կմնան ջրի մեջ այնքան, մինչև լավ եփվեն, մինչև պատրաստ լինելը։ Ահա այսպես։ Բարեկամներ, սկսեց եռալ։ Անպայման պետք է հեռացնել փրփուրը, բայց նկատեք, քանի որ մենք եռացող ջրի մեջ ենք լցրել մեր հավի տոտերը, այստեղ նույնիսկ փրփուր չի գոյացել։ Ահա, տեսեք ինչքան թափանցիկ է։ Կարիք չեղավ նույնիսկ, որ հավաքեմ ինչ-որ փրփուր, տեսեք, գրեթե չկա փրփուրը։ Այսպես պետք է եփվի, մակավելացնեմ աղ, հիմա ավելացնում ենք աղ, եւ եփում հավի տոտերը, մինչեւ դրանք լիովին պատրաստ լինեն, խաշվեն։ Բարեկամներ, մենք ստուգում ենք հավի տոտերը։ Ինչպես տեսնում եք, արդեն իսկ դրանք պատրաստ են, ես ստուգել եմ։ Հիմա ջրքամում եւ անմիջապես լցնում ենք սառը ջրի մեջ, որպեսզի նորից լավ ջերմակ գույն ստանանք։ Ահա այսպես, նաեւ սառեցնենք։ Ահա։ Այսպիսով ոչ միայն ես արագ հովացնում եմ հավի տոտիկները, այլ նույնիսկ դրանք պարզաջրում հոսող ջրով։ Բարեկամներ, դա շատ կարևոր նյուանս է, առավել ևս, եթե նկատի ունենանք, որ կենթանիների եւ թռչունների վերջույթները սպეციფიկ հոտ ունեն, դրա համար հոտազերծում ենք ապահովության համար, ահա այսպես պարզաջրելով։ Վերջ, տոտիկները միանգամայն մաքուր են, եփված եւ պատրաստ։ Իսկ հիմա անցնում ենք մարինադին։ Մարինադի համար մեզ հարկավոր են հետեւյալ բաղադրիչները. սխտոր, դափնու տերև, սև պղպեղ, գազար, որ քերել եմ կորեական ձևով, մի քանի ճյուղ սամիտ, մեզ քացախ է հարկավոր կամ էսենցիա, ես վերցրել եմ էսենցիա, աղ եւ շաքարավազ։ Վերցնում ենք աման, որի մեջ պետք է մարինացնենք մեր մոժոժը, մեր տոտերը, ավելացնում ենք ջուր։ Բարեկամներ, մարինադի քանակը, չափը կախված է ձեր ունեցած մսամթերքից։ Ես 1 լիտր ջրի մեջ լուծում եմ 1 ճաշի գթալ աղ։ Լավ խառնում եմ, որպեսզի աղը տարալուծվի։ Ավելացնում եմ 1 թեյի գթալ շաքարավազ, 1 ճաշի գթալ էսենցիա, խառնում եմ, որպեսզի աղը, քանի որ ինձ մոտ բյուրեղացած էր, վերջնականապես լուծվի եւ խառնվի ջրին։ Այնուհետև ավելացնում եմ գազարը, ահա այսպես։ Հետո սխտորը, դափնու տերևները, սամիթը, և սև հատիկավոր պղպեղը։
Նորից մի լավ խառնում եմ, սիրելի բարեկամներ, եւ ահա այս մարինադի մեջ լցնում հավի սառած տոտերը։ Բարեկամներ, հավի տոտեր այս մարինադի մեջ պետք է մնան առնվազն 2 ժամ։ 2 ժամ անց արդեն իսկ կարելի է վայելել անմահական մոժոժը, բայց այ եթե համբերեք եւ թողնեք ամբողջ գիշեր, ապա սրա համը անգերազանցելի կլինի եւ անմոռանալի, հատկապես նրանց համար, ովքեր այս տեսակ ուտեստները սիրում եւ հավանում են։ Նրանք անպայման կգնահատեն այսպես պատրաստված մոժոժի որակն ու համեղությունը։ Չմոռանամ հիշեցնել, որ մոժոժը անպայման պահեք սառը տեղում։ Եվ վերջ, այսօր էլ այսքանը։ Սիրելիներ, չմոռանաք բաժանորդագրվել ինձ Instagram-ում, Facebook-յան իմ խմբերում, հետևեք ինձ նաև TikTok-ում։ Անչափ շնորհակալ եմ ձեր ջերմ բարեմաղթանքների, դրական արձագանքների համար։ Հիշեք, այն ինչ դուք տալիս եք ուրիշին, տասնապատիկ վերադառնում է ձեզ։ Պատրաստեք սիրով, որ ձեր պատրաստածն էլ ավելի համեղ լինի։ Սիրով ձեր Միլա։